Մոլորակի ամենալավ մոլը էսա, Դուբայ մոլին ծալած ունի։ Ով գնացել է Դուբայ մոլ, ասում եմ ինչա կատարվում։ Էս մոլը 10 անգամ ավելի շատ ապրանք ունի, մի 100 անգամ ավելի մաչելի է։ Չինաստանում հա մոլերի պապան է։ Հայեր, եթե դուք գալիս եք Չինաստան, էսի միակ իմ անվճար գովազդն ա, ուզում եմ սաղդ իմանաք էս մոլի մասին։ Վերջի օրով եմ իմացել, դե գիտեք բոլորը տանս մեջ գողություն ա կատարվել, եկել եմ շոպինգ անեմ, որ ներվերիցս դուրս գամ։ Համոզված եմ, որ այդ գումարը արդեն ծախսել եք, ապերներ։ Արդեն ծախսել եք, արդեն սենց կրվել եք, սենց ասեմ։ Հեսա ժամանակն ա, որ իրար միս եք ուտելու, այսինքն քրքրելու եք։ Մեր հալալ քրտինքը չեն կարում աշխատենք, վայելենք։ Դուք ոնց եք պատկերացնում Աստծո ամենակարող Հիսուսի զավակին արդար քրտինքը գողանաք, վայելեք։ Էդի ուղղակի հնարավորություն եղավ, ախպեր ջան։ Հնարավորություն եղավ սրանք գային այդ փողերը տանեին, որ հայկական պչկովի դեղձը տնեն։